Մինչ Փաշինյանը շարունակում է անհարգալից խոսել եկեղեցու եւ եկեղեցականների նկատմամբ, հետաքրքիր փաստեր են պարզվել կարգալույծ Ստեփան Ասատրյանի վերաբերյալ, որը հենց Փաշինյանի հովանավորության ներքո է այժմ գործում։ Մի ամբողջ հակադրությունների շարք է ջրի երես հանել ABC Media-ն։ Պարզվում է, նախկին Տեր Արամը 2021-ին մասնակցել է ընդդիմության ցույցերին, գրառումներ արել Նիկոլ Փաշինյանի դեմ եւ շատ լավ վերաբերմունք ունեցել հայ առաքելական եկեղեցու նկատմամբ։ Ու մի օր հայտնվում է հանրային հեռուստաընկերության եթերում, պատմում, թե իրեն պարտադրել են մասնակցել ցույցերի, դառնում հոգեւորականների ձերբակալությունների պատճառ ու այդտեղից էլ սկսվում է նրա հակաեկեղեցական գործունեությունը։ Սակայն ոչ վաղ անցյալում Ստեփան Ասատրյանը ոչ միայն աջակցում էր հայ առաքելական եկեղեցուն, վեհափառ հայրապետին, այլև բավականին ընդգծված կեցվածք ուներ իշխող ուժի նկատմամբ։ Մեր ձեռքի տակ են հայտնվել Ասատրյանի նախորդ մի քանի տարիների գրառումները, որոնք այսօր արդեն չեք գտնի կարգալույծ հոգեւորականի էջում։ Այդ գրառումների լուսանկարները կարող եք գտնել նաև մեր կայքում։